Հարգելի բարեկամներ, միշտ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել լայք եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Շնորհակալ ենք։ Հասկանանք, որոշ ուժերի կողմից բառեր է արձակվում դավաճան բառը, դավաճանություն և դավաճան բառը։ Ուզում եմ հասկանանք, միգուցե նրանք չեն գիտակցում բառի ուրեմն կարևորությունը։ Տեսեք, ես այս պահին ամեն այն պատասխանատվությամբ հայտարարում եմ, եթե կգտնվի մի հոգի, ով կկարողանա իմ հետ միասին կվճարեմ ցանկացած հեռուստաընկերության եթերը, միասին նստելու ենք եթեր, ուղիղ եթեր, նույնիսկ պատրաստ եմ հրապարակի կենտրոնում ցանկացած քաղաքական գործչի հետ եւ հասկանանք ով է դավաճան կամ առհասարակ եթե ասում են դավաճան, ինչ նկատի ունեն, բերեն փաստերով ապացուցեն, եթե դավաճանը կլինի հասարակ քաղաքացուց մինչև երկրի նախագահ վարչապետն էլ հետը, գնանք այս կանով վրեժ լուծենք Իրանից։ Եթե կկարողանան ապացուցեն փաստերով։ Բայց ինչ գիտենք մենք բոլորս։ Ամենայն ազնվությամբ այսօր ոչ մեկի կողքը չեմ անելու ես։ Մշտապես ասել եմ, գոնե ինձ համար, իմ ընկերների համար արտոնյալ քաղաքական գործիչներ այս կյանքում գոյություն չունի։ Արտոնյալը հայ ժողովուրդն է միայն։ Պաշտոնը այսօր կա, վաղը չկա։ Բայց 2018 թվականին մի անձնավորություն մեզ պարգևեց ազատություն հեղափոխության միջոցով։ Մենք բոլորս տեսել ենք դա։ Գնահատում ենք դա։ Բոլորը գիտեն իմ դիրքորոշումը, իմ անձի դիրքորոշումը ընդդեմ վարչապետին։ Նորից եմ կրկնում, վարչապետը ինձ համար կուրք չէ, բայց ազնիվ է և մաքուր, այո մեծատառով մարդ է, որովհետև ինքը այս նույն 44 օրյա պատերազմին ամեն ինչ վերցրեց իր վրա, թրկելով 30,000 զինվորների կյանք։ Իսկ հիմա միացնում ենք ուղիղ եթեր բոլորը թեռախոսները, որ ձեզ մի բացահայտում եմ անելու։ Նոյեմբերի 13-ին, ցերեկը ժամը 4-ին, մինչ անցնել է այդ ամեն ինչին, Շիրակի մարզից գերեվարվեցին 62 հերոս տղաներ։ Հիմա շատերը մտածում են, դա հենց այնպես է ստացվել։ Ոչ։ Մեր գերեվարված 62-ը, որ գերեվարվեցին, նրանք ուղղակի նվեր են մատուցել մեր թշնամիներին։ Ու ասեմ ինչի, որովհետև Հայաստանի տարբեր մարզերում ընդվզումներ կային, որոշ մասաներ դուրս էին գալիս փողոց, պառկում էին գետիններին, սադրում էին, սադրանքի գործողություններ էին կատարում, բայց Շիրակի մարզը մնաց ինչպես միշտ հոր կարգավիճակին, լուր, զուսպ և հասկացող։ Բայց ինչ տեղի ունեցավ։ Մտածեցին մի հետաքրքիր պլան, սցենար, նոյեմբերի 13-ին, ցերեկը ժամը 4-ին, 62 մեր զինվորները Շիրակի մարզից, ովքեր գտնվում էին Խծաբերդում, դիրքեր էին պահպանում, և ստացվում է հեռախոսազանգ ոմն Արսեն Ղազարյանի կողմից, որը հանդիսացել է մեր 62 զինծառայողների հրամանատար, ով առաջին իսկ օրվանից չի գտնվել զինվորների կողքին, անհայտ պատճառներով, ոչ մի րոպե,
Եվ զանգում է գերեվարվածներից մեկին Գեղամ անունով մի անձնավորության Եվ ասել է Գեղամ զորքը վերցրու եւ իջեք ներքև դիրքերից Իջեք ներքև իջեք այն տեղը որտեղ որ հաց եք ստանում միշտ Խնդրում եմ ֆիքսեք բոլորը տես ամեն ինչը Եվ ինչ է տեղի ունենում Նրանք 7 կիլոմետր քայլելով հասնում են այն տեղը, որտեղ միշտ հաց են ստանում Եվ տեսնում են, որ ոչ մի մեքենա չկա, ով իրանց պիտի ուղեկցի դիրքերից ներքև Նույնիսկ ձան վրա հետքեր չկա մեքենայի Եվ տեսնում են, որ հայտնվել են մոլորության մեջ Քանի որ այնտեղ եղել են ոչ թե 62, այլ 100 հոգի Փորձել են մոտենալ Արսենի ջոկատին, որտեղ 38 հոգով գտնվել են մի քանի կիլոմետր այն կողմ, 2 կիլոմետր այն կողմ Եվ հենց այդ ժամանակ իրենց դիմավորում են մեր հակառակորդ ազգի ներկայացուցիչները եւ սիրուն բոլորին տանում են դեպի իրենց տերիտորիա Ես մի բան եմ խոստանում բոլորիդ 54-ն են մնացել Շիրակի մարզից Բոլորը հետ են վերադառնելու ողջ ու կենտանի բոլորը Ոչ մեկ իրանց չի տանջում, սնունդի խնդիր չունեն, շաբաթական երկու անգամ լողանում են և մոտ ապագայում և նոր տեղեկություն իմացա, որ վարչապետը վաղը չէ մյուս օր լինելու է Գյումրիում, պատշաճ ձևի դիմավորելու ենք մեր վարչապետը։ Եվ վարչապետը կտա բոլոր մեր հուզող հարցերի պատասխանը։ Բոլորը դիմացեք, որ վարչապետը ամեն րոպե, ամեն պահ, նույնիսկ ոչ թե օրակարգ, այլ րոպեակարգ է իրեն մոտ։ Բոլորիցս առավել րոպե շուտ ինքն է ուզում, որ մեր բոլոր գերեվարվածները, անհոտ կորածները, բոլորի ճակատագիրը օր առաջ, րոպե առաջ որոշվի։ Սիրելի հայրենակիցներ, շարունակում եմ իմ խոսքս։ Ուզում եմ անդրադառնալ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բ-ին։ Սիրելի հայրենակիցներ, ուր էր Գարեգինը հոկտեմբերի 27-ին, որտեղ էր գտնվում մարտի 1-ին, որտեղ էր գտնվում Գարեգինը, երբ Գյումրիում 7 տան մեկ ընտանիք կոտորեցին։ Այստեղ մի լավ խոսք ասում է ողբամ զքես հայոց աշխարհ։ Ես մանկության տարիներից ես հիշել եմ մի բան իմ ծնողների աղոթքները, տատիկների, պապիկների աղոթքները։ Ես իմ որդիներին եւ իմ դուստրին փոքր տարիքից քնացրել եմ տերունական աղոթքով եւ աստվածաշնչյան խոսքերով։ Եվ այսօր իրանք ինձ հարցնում են, հայրիկ, ինչ որ դու մեզ սովորացրել ես, բա ինչի մեր կաթողիկոսը ոչ մեկի կողքին չէ, այս մեր քաղաքացիների, բնակիչների կողքին չէ։ Սիրելի հայրենակիցներ, մենք չենք դատավոր լինելու այս գործընթացին, թող Աստված դատապարտի բոլորին։ Ես մի բան գիտեմ, որ Շիրակի մարզը Գյումրի քաղաքը մշտապես ունեցել է կոշտ բռունցք, մշտապես եղել է թելադրողի դերում եւ եղել է հավասարակշռված։ Ես քիչ-քիչ կանդրադառնամ իմ ելույթներին, բայց մենք այսօր ունենք հյուրեր մայրաքաղաքից, ովքեր այստեղ են։ Ես կխնդրեմ ընդամենը 3 րոպե ամեն մեկին տրամադրել իրենց սրտի խոսքը ասելու։ Առաջինը տեսնում եմ մեր լավ ընկերոջը մեր Սուրերին, Արագածոտնի մարզից, Սուրեն ջան արի առաջ։ Բոլորդ ինտերնետով, համացանցով տեսել եք ձեր ծափերը Սուրենի։ Ողջույն սիրելի գյումրեցիներ։ Ողջույն։ Դուխով մենք ձեր կողքին ենք։ Շիրակի մարզը
Արագածոտնի մարզում բոլոր Հայաստանի մարզերը կանգնած են մեր վարչապետի կողքին, մենք էլ ձեր կողքին, բոլորին թարգում ենք, ուխով եղեք, մենք ձեր կողքին ենք, ամենի շատ լավ լինելու, վստահ եղեք, կանգնելու ենք մեր երկրի ղեկավարության կողքին, կառավարության, ազգային ժողովի եւ մենք ենք որոշելու տերը մենք ենք մեր երկրի։ Այո! Լավ եղեք, բոլորիդ սիրում ենք, դուխով մնացեք։ Շնորհակալություն Սուրեն ջան։ Երևանից ողջունելու է եկել մեր լավ ընկերը, մեր շատ ճանաչված մեր լավ ընկեր Քնել Սարգսյանը։ Ողջույն ժողովուրդ ջան։ Անկես պիտի լինեմ, ինչ-որ տեքստեր չեմ պատրաստել, որովհետև նախ ես եկել եմ իմ բառից բուն իմաստով հայրաքաղաք, ոչ միայն ընդունված տերմինոլոգիայով, այլ հորս կողմից ես լեռնականից եմ, ովքեր չգիտեն։ Համ բարեկամներիս այցելելու, համ ձեզ տեսնելու։ Շնորհակալություն ձեր ներկայության համար, սա բոլորիս ոգևորում է, որովհետև իսկապես եթե ոչ Գյումրին, ապա էլ որ քաղաքում պիտի լիներ առաջին նմանատիպ հավաքույթը ի աջակցություն մեր արած հեղափոխության արժեքների։ Ես չեմ ուզում անձնավորել։ Մեր հեղափոխությունը սկսվել է անձանցով, սկսվել է մի քաղաքում, բայց այն վերածվել է համահայկական գործողության, ու մենք հաջողել ենք։ Ցավոք սրտի տարեսկզբից, անցյալ տարվա տարեսկզբից այս չարաբաստիկ համաճարակը խարխլեց մեր հիմքերը, ոնց որ ամբողջ աշխարհում, այնպես էլ մեզ վրա շատ վատ անդրադարձավ, իսկ հետո եղավ այն, ինչից որ ամենաշատն էինք ուզում մի քիչ հեռու մնալ, որպեսզի հասցնենք իսկապես նորոգել մեր բանակի հիմքերը, որոնք որ սկսվել էին 18 թվականից։ Ես կարծում եմ, որ մենք այս 44 օրյա պատերազմը, մենք, մեր ժողովուրդը, մեր զինվորը, մեր կամավորը, մեր հայ կինը, իր գիշեր-ցերեկ գուտով, մեր հայ երեխան, ընկույզ վաճառելով, մեր հայ ազգը, համասփյուռ ազգը, տարբեր երկրներից աջակից լինելով իրենց եղբայրներին ու քույրերին։ Ես համարում եմ, որ մենք այս պատերազմը հաղթել ենք բարոյապես։ Մենք տանուլ ենք տվել ճակատամարտը, բայց պատերազմը մենք ենք հաղթելու մեր միասնականության շնորհիվ։ Մեր հավատքով մեր արած արժեքներին, որոնք որ այսօր ամեն օր փորձում են տրորել, փորձում են արժեզրկել, փորձում են հակառակը ցուցադրել, փորձում են պայքարել ժողովրդի դեմ։ Իհարկե չեն կարող, որովհետև մենք միասնական ենք։ Այսօր շատ են հնչում խոսքեր, որ մեր ժողովուրդը պետք է լինի միասնական։ Ուրեմն ես նրանց դիմում եմ խոսքով, չգիտեմ հարգելիներս, դուք որ ժողովրդի մասին եք խոսում, բայց մեր ժողովուրդը միասնական է։ Այո, մի փոքր հուսահատություններ կան, այո, ծանր տրամադրություններ կան, իսկ դա բնական չէ մի ժողովրդի համար, ով գրեթե ոչնչից բանակ էր ստեղծում ու 2 տարի հետո հարձակվեց իր վրա թշնամին։ Ու 44 օր հերոսական պայքար մղեց, այն դեպքում, երբ որ անգամ այդ ընթացքում էլ եք քանդում։ Դատաստանին արժանանան քանդողները։ Ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ, խոսքեր շատ կան ասելու, ուղղակի ես չեմ ուզում հանկարծ այս հավաքը վերածվի մենախոսության,
այլապես ես, միայն ես, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այնքան երկար կարող եմ պատմել, թե նրանց արածը, թե մեր արածը, որ ամբողջ Շիրակի մարզը դժվար էլ հարցնի ինչ ջուր բերի, որ ես գոնե մեկ-մեկ բերանից տրճեմ, օրերով կխոսանք, որովհետև այդքան շատ է, բայց գաղափարը մեկն է, պատերազմը առջևում է ու մենք հաղթելու ենք, գաղափարը մեկն է, մենք իրար հարգում ենք, իրարով ապրում ենք, ցանկացած մարդ, ցանկացած անձ իր բարիքը պիտի փնտրի հանրության բարօրության մեջ։ Լավ է իրանցքում քո հարևանը, դու լավն ես։ Լավ է իրանցքում քո քաղաքը, դու լավն ես։ Լավն է, լավ է ստացվում քո պետությունը, ուրեմն դու լավ քաղաքացի ես։ Մենք ասեմ, որ աշխարհում հեղափոխություններ կան, որ տասնամյակներ են տևել, տասնամյակներ, սխալներ կան, անշուշտ կան, չի սխալվում նա ու ոչինչ չի անում, թերություններ կան, մենք շատ լավ գիտենք մեր թերությունները, առանց կաշկանդվելու էր մատնանշում ենք, փորձում ենք օր առաջ լուծել, ստացվում է այնքան, ինչքան ստացվում է, ու ամեն ինչ անելու ենք, որ սկսի ստացվել ավելի լավ ու ավելի արագ տեմպերով, որովհետև մենք ժամանակ չունենք։ Ու դա էլ կանենք, անում ենք։ Այսքան մարդու ներկայությունը ստեղ ինչի մասին է խոսում։ Ցանկացած մարդ ուզում է իր երկրի համար լավն անի։ Բայց որոշները նու դրանց այդ հիմար բարերը չօգտագործեմ ժողովուրդ ջան, թե չէ գիտեմ կարող է դժվենք հետիչնենք Երևան։ Ես հենց պետք է քյալա ուտեմ։ Առավոտվանից տեղ եմ պայել։ Բարեկամներս էլ սպասում են։ Բայց ամեն դեպքում իսկապես այդ բարերը, այսինքն ովքեր որ իրենց ընտանեկան արտաքին տեսքն են նկարագրում, իրենց աշկի չոպը չեն, գերանը չեն տեսնում, դիմացինի աշկի չոպն են տեսնում, կամ իբր չեն տեսնում։ Այդ անձիկ թող կողմնորոշեն իրենք որ ազգից են, որ ժողովրդից են։ Չէ մենք միշտ պատրաստ ենք միասնական լինեն, այնպիսին ինչպիսին որ կայք։ Ժողովուրդ ջան, մենք կհաղթենք, հավատացեք։ Մենք արդեն հաղթել ենք, որ ընդունակ ենք այս ամեն ինչից հետո իրար աչքերի մեջ նայելու ու ասելու, ինչով օգտակար լինեմ քեզ։ Եթե այդքան ուժ գտնում է իր մեջ Գյումրին, որ պիտի երևի թե ամենավերջին տեղում լիներ սանդղակի, ուժասպառության տեսանկյունից։ Եթե այդքան ուժ գտնում է իր մեջ Գյումրին, ուրեմն Հայաստանը ամբողջ ու ամբողջ համասփյուր հայ ժողովուրդը կգտնի ու կգտնի, հավատացած եղեք։ Հաղթել ենք ժողովուրդ ջան, լավ եղեք ու միասնական, սիրում եմ բոլորիս։ Ապրես, Մոնիկա ջան։ Շնորհակալություն Գնել Սարգսյանին։ Ես ուզում եմ, որ շիրակցիները ծափահարեն հանրապետության տարբեր տարածքներից եկած մեր հայրենակիցներին։ Եվ սիրով ուզում եմ խոսք տրամադրել մեր Երևանից եկած հյուրերին, մեր լավ ընկերներին, հեղափոխության պահապաններ Հայկ Ստեփանյանին։ Մոնիկա, Նիկոլ, Ողջույն սիրելի գյումրեցիներ։ Մեզ համար պատիվ է գտնվել մի վայրում, որտեղից 2018 թվականին մեկնարկել է հեղափոխությունը։ Սիրելի գյումրեցիներ, մեզ հաճախ հարցնում են, արդյոք մենք մինչև վերջ կանգնելու ենք տեր մեր հեղափոխությանը, արդյոք մենք մինչև վերջ կանգնելու ենք Հայաստանի Հանրապետության վարչապետի կողքին, ես ուզում եմ այստեղից ասել, որ մինչև վերջ կանգնելու ենք վարչապետի Փաշինյանի կողքին և պաշտպանելու ենք ժողովրդի հեղափոխությունը։ Օրեր առաջ նախկին թալանչիները իդեմը Սերժ Սարգսյանի հայտարարեցին,
որ 2018 թվականի տեղի ունեցած հեղափոխությունը ոչ թե հեղափոխություն էր, այլ հակաղարաբաղյան շարժում էր։ Դա կեղծիք է եւ սուտ է։ Սերժ Սարգսյանը ընդամենը այն նույն թալանչին է, ով 27-30 տարի շարունակ թալանել է Հայաստանի բանակը։ Նախկին իշխանությունները զբաղված են եղել բանակը թալանելով։ Այսօր եկել եւ ասում են ինչի բանակը չկարողացավ պաշտպանել Արցախը, որովհետեւ դուք թալանեցիք այդ բանակը։ Մինչև վերջին կոպեկը եւ պետք է շնորհակալ լինենք, որ ներկայիս իշխանությունը վերջին 2.5 տարվա ընթացքում գոնեն ինչ որ չափով կարողացավ զինել բանակը եւ մեր զինվորները զենքները ձեռքներին մինչեւ հիմա էլ կանգնած են մեր սահմանին։ Ես ուզում եմ այստեղ մենք ծափարենք մեր զինվորներին, մեր բանակին, որ կռիվ տվեց, մինչեւ վերջ կանգնեց մեր սահմաններին։ Այո, այսօր կան խնդիրներ։ Այսօր ունենք բազմաթիվ խնդիրներ թե սահմանին, թե գերիների հարցում, թե ներսում, բայց այդ խնդիրները մենք ենք լուծելու, մեր ժողովուրդն է լուծելու, այլ ոչ թե հին թալանչիները, նրանք այլևս տեղ չունեն Հայաստանում։ Ես ուզում եմ այստեղից ասել, քանի որ սա պատմական վայր է, հեղափոխության մեկնարկի վայրն է, այստեղից ուզում եմ ասել, սիրելի գյումրեցիներ, սիրելի հայեր, տեր կանգնեք հեղափոխությանը, միասին պայքարելու ենք եւ պաշտպանելու ենք այն արժեքները, որը ձեռք ենք բերել։ Ոչ մի թալանչի չի կարողանալու գա իշխանությունը խլել, ոչ մեկ չի կարողանալու մեր ժողովրդի ձայնը գողանալ։ Այստեղից ասում ենք, մինչև վերջ կանգնելու ենք Հայաստանի Հանրապետության վարչապետի կողքին։ Հեղափոխությունը շարունակվում է։ Հեղափոխությունը շարունակվելու է առանց թավիշի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն Հայկ ջան, շնորհակալ եմ։ Եվ ուզում եմ ներկայացնել իմ լավ ընկերոջը, ում հաճախակի տեսնում եք համացանցով, իմ լավ ընկեր Ալինա Մաղսուտյան։ Բարև Գյումրի։ Շիրակի մարզ, Լենինական։ Սիրում եմ ձեզ, ժողովուրդ ջան։ Մենք էլ քեզի։ Նշտեղը կասեր, ժողովուրդներն են ստեղծում իրենց ճակատագրերը, ձեր ձեռքն է վաղվա իշխանությունը։ Եթե դուք չգնաք, չընտրեք նախկիններին, իրանք երբևէ չեն կարող վերադառնալ։ Չկա վերադառ։ Այդ ապուշ ելույթները, այդ ցինիկ արտահայտությունները, այդ վախի մթնոլորտը բոլորը հետևում են։ Այո։ Մենք 2018-ին դեպորտ ենք արել դրանց։ Ցանա։ Նախկինին վերադարձ չկա։ Միասին, հիմա նայեք, միասին բոլորս ասում ենք։ Նախկինին վերադարձ չկա։ Միասին, նախկինին Սպասեք, հիմա որպես կանոն ես պետք է դիմեի, հարգելի գյումրեցիներ, սիրելի ժողովուրդ, իմ շատ սիրելի իշխանություն, իդեմս Նիկոլ Փաշինյանի, ոչ թե մնացածի, բայց չեմ ասելու, սպասեք, հիմա ասելու եմ, հարգելի Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին, ես քեզ խնդրում եմ, որպես 2 զինվորի մայր, որպես 3 զինվորի մայր, երրորդը 10 տարեկան է։ Ես քեզ խնդրում ու պահանջում եմ, որպես անհայտ կորածի քույր, 29 տարի, երբեք Վազգեն Մանուկյանի ռոժով չբերես իշխանության Ռոբերտ Քոչարյանին։ Մենք ենք տերը մեր երկրի, ժողովուրդ ջան։ Այո, քնած չենք։ Ձեզանից է կախված, եթե դուք չգնաք, չընտրեք դրանց, իրանք հետ չեք գալու։ Հարգելի գյումրեցիներ, սիրելի գյումրեցիներ, դուք ուժեղ եք, դուք այս
հայոց աշխարհում ամենաուժեղներից եք։ Ես խնդրում եմ բոլորդ ձեր հարազատներին, բարեկամներին, արդ երկրից սփյուռք սիրում եմ քեզ, բոլորդ ձեր հարազատներին բացատրեք, եթե դուք չդնեք այդ գալը, իրանք չեն կարող գալ։ Սպասեք, ժողովուրդ, սպասեք, նայեք, մի հատ անալիզ ենք անում, պուջուրիկ անալիզ, ամենատարական դասարանի փոքրիկը կարար սրա բացատրությունը տալ։ Տեսեք, վաղուց այս հողերը ծախված են եղել, վաղուց։ Սպասեք, ժողովուրդ ջան, լսեք։ Վաղուց ծախված են եղել, հարց 1։ 11 թվից։ Ինչի համար Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, առանց պատերազմի, առանց մեր երեխեքի հողը հանձնելու, առանց գերիների, առանց անհայտ կորածների, ինչի չտվեցիք այդ հողերը, եթե պետքա տայիք, ինչի չտվեցիք, մի րոպե, կարայիք տայիք, ժողովուրդը դուրս կգար, բայց դուք ձեզ սազական ոճով այդ ժողովրդին կլռեցնեիք, դուք կարող էիք, դուք մարտի 1-ի տերն եք, դուք հոկտեմբերի 27-ի տերն եք, դուք ապրիլյան պատերազմի տերն եք, Տեսել էր իրանցը։ էլ գալիս եք ինչ անեք, որդիներ չունենք տալու, յանելու ենք ձեր հորացած լակոտներին ու մենք եք քշելու պատերազմի դաշտ, այս անգամ մենք երեխեք չեք տալու։ Գյումրի ջան, ժամանակս քիչ է, շատ կխոսեի։ Վերջացնում եմ մի նախադասությամբ, իմ շատ սիրելի նախադասությամբ։ Ես եմ տերը մեր երկրի։ Դու չես տեր ես երկրի։ Սիրում եմ ձեզ շատ։ Շնորհակալություն Ալինա ջան, շնորհակալություն։ Եվ հաճախակի համացանցում տեսել եք մի երիտասարդիով։ Մի խոսքով կարճ ասեմ, Ռուստամ Ավագյան։ Հարի երեկո Գյումրի։ Իմ թանկ, իմ սուրբ քաղաք, ժողովուրդ ջան, միակ խնդրանքս, կարճ կոնկրետ չեմ կարող խոսամ, սիրտս լցվում է, պատերազմը 4 ամիս չի սկսե, 27 տարի ապրել ենք պատերազմի մեջ, ստրկատիրական պայմաններում նսեմացվել են, կտրվել են հայ ժողովրդի փարոսը, թոշակը, կառուցվել են վիլաներ եռահարկ, դրանք մեր իսկանդերներն էին, մեր անմեղ կակաշներին, որ ծաղկաքաղարեցին, այդ պահապաններն էին դրանք, որ սարքեցին, մեր գյումրեցիներին, տարիներով դոմիկների մեջ պահեցին, երկրաշարժ տեսած Գյումրին, պատերազմ տեսած Գյումրին, երբեք չի կարա պարտվի, Գյումրուց հասկսվել 27 տարվա ստրկատիրական այդ նսեմացված պրոցեսի ազատազրկումը, Գյումրուց քայլել ենք, քայլելով հաղթել ենք ու պիտի հաղթենք, մեր գյումրեցիներով, մեր գյումրեցիների բռուսկով ու թասիպով ժողովուրդ ջան, ինչ որ մեկը նախկին թափթփուկներից չի կարող գալ պարագլուխ, որովհետև նրանք ինձ համար համարվում են դատարկ ոչխարներ, որոնք ուզում են արածեն տարիների թալանը, դուք չեք հագեցել այդ թալանից, դուք երբեք չեք հագենա, դուք միսն ու արունը, 18 տարեկան սերունդը փոխեցիք ձեր աթոռով, դուք Ռոբերտասերժական կլան, չգիտեմ, կանացի կիսակերպարանք ունեցող Նաիրա Զորաբյան, իմ համացանցում, իմ ելույթի ժամանակ, ամեր չնչած, ամպուդրիկ առայլոքի չիր Վազգեն Մանուկյան, դու գոյություն չունես, Գյումրիից ծափելով ու իր քայլերով հաղթելու է, խոնարհվում եմ բոլոր գյումրեցիների առաջ, բոլոր Գյումրու սթավոր մայրերի առաջ ես խոնարհվում եմ, շնորհակալություն եմ հայտնում ձեզ, պայքարեք, որպեսզի Ռոբերտասերժական կլանը գլուխ չբարձրացնի, թե չէ մենք կգլխատվենք, խոնարհվում եմ։ Բոլոր գյումրեցիների համար, մեր անմեղ զոհերի
ժողովուրդ ջան, մեծ ցավ եմ ապրում ու այդ ցավը պայքարում եմ, հաղթարում եմ, մեր դրսի հայության օգնությամբ հասանելի եմ դառնում բոլորին ու խոնարհվում եմ դրսի հայության առաջ, ամբողջ Սփյուռքի առաջ, ծնկի եմ գալի ժողովուրդ ջան, մնացեք հպարտ, կքայլենք ու կհաղթենք առանց ծեծելու, առանց ջարդելու, առանց գազի, առանց թույնի, առանց կրակի, ժողովուրդ, ստեսություն լավ մնացեք, սիրում եմ ձեզ իմ գյումրեցիներ, ես ինքս իմ գյումրեցի եմ համարում, ես ինքս Շիրակի մարզից եմ, Փանիկ գյուղի թոռ եմ, իմ արմատները Փանիկից է, ես խոնարհվում եմ բոլորի առաջ, ժողովուրդ ջան, իմ գյումրեցիներ, իմ հպարտ տարիներով ցավ տեսած, պատերազմ տեսած, հպարտ կանգնած իմ Գյումրի, շնորհակալ եմ բոլորիցդ։ Սիրով ուզում եմ խոսք տրամադրել զոհվածի հայր Ռաֆիկ Ճավրշյանին։ Բարև ձեզ, սիրելի գյումրեցիներ։ Մեկ քիչ հպարտ եմ, ոչինչ։ Մեկ այս պահին հին իշխանությունները իրանք իրանց երեսին, իրանց դեմքին ցեղ շպրտելու փոխարեն մեր նոր կառուցված երկրին է ցեղ շպրտում։ 5 տարի առաջ ապրիլյան պատերազմին զոհվեց իմ զինվորը։ 1-2 ամիս որոշ փոշի փչեցին մեր աչքերի։ Ու այդ անասուն Վազգեն Մանուկյանը, մնացած չինովնիկները, տխմարի հավաքածուներ իմ բարիս բունիմաստով, իմ տեղը գիտեն, իրանց որի թուլեն է գնացել Ղարաբաղ, որը գիտե իմ սրտի վիշտը։ Ու այսով այդ օրով դրել է ժողովրդին հալածում, առու վաճառքի, հարգելի գյումրեցիներ, հարգելի ժողովուրդ ջան, խնդրած կեղնեմ, մենք մեր նոր կառույցի վրա ուժ տնենք, հույս տնենք, ու ես հին կառավարությունից արդեն հուսահատված կապսի կապեմ Նիկոլ Փաշինյանի հետ, որովհետև շատ հարցեր մնացին մութ հին կառավարությունից։ Սիրում եմ ձեզ, բոլորս միասին կանգնենք Նիկոլի կողքին։ Եվ մեր շատ սիրված ճանաչված բանաստեղծուհի Անահիտ Անելյանի խոսքը տրամադրել։ Իմ սիրելի Շիրակի ժողովուրդ, այնքան խորցավ եք տեսել, մի քանի օր առաջ երկրաշարժը նորից հիշեցրեց, այն մեծ ցավը, որի միջով փոխանցված աշխարհի ծայրերից միլիոնավոր դոլարները շնորհիվ տականքների տեղ չհասան։ Այսօր ունենք այնպիսի վարչապետ, ով ամեն մեկիս մասին առանձին մտածում է, ով կիսում է բոլորիս ցավը, ինչքան էլ նեղ լինենք, կդիմանանք, քանզի անցածի դառնությունը, այն տականքների թողած դառնությունը արհամարանքը ժողովրդի նկատմամբ այնքան խոր է, որ մոռանալ չի լինի։ Մենք պիտի ազգովի 10 միլիոն հայ կանգնենք մեր վարչապետի կողքին։ Մենք պիտի հիշենք, չմոռանանք, քանզի 30 տարի մոռացնել տվեցին, որ այս երկիրը մերն է, ժողովրդինն է, Փաշինյանն եկավ ու դա ավելի ամրագրեց մեր հոգուն, իսկ այն ինչ մերն է, մենք չենք տա, կրված այն զինվոր, ամեն զինվորի ծնող, բոլոր հերոսները այսօր մեր վարչապետի կողքին են, բոլորս, բոլոր մայրերը վարչապետի կողքին են, քանզի այսօր ունենք այն ղեկավարը, այն վարչապետը, ում խոսքը մեզ համար օրենք է, ում ցանկությունը մեկն է, տեսնել ազատ հզոր հայրենիք, տեսնել բարգավաճ հայրենիք, տեսնել հզոր ժողովուրդ։ Այս մի քանի տարում այնքան աշխատանքներ են արվել, ես սյունեցի եմ, սյունած աշխարհի պոետ, հայոց աշխարհի պոետ Անահիտ Անելյան։
մեկ ինձ գրում են Տիկին Դանիելյան, ոնց է լինում։ Մենք ամիսներով այդքան տառապում ենք եւ ընդամենը 1000 հոգի հրապարակ չի գալիս։ Դուք երկու բառ եք ասում, 100,000-ավոր մարդ նիկոլական եք դարձնում, որտեղ մենք կաստիվ ենք, մենք փողով չենք ծախվում, մեր հոգին չի վաճառվում, Գյումրին մերն է, մեր հայրաքաղաքն է, մեր հզորությունն ու կամքն է, Երևանից եկել եմ ավելին, եվս մեկ անգամ հպարտանալու Գյումրեցու ոգով, եվս մեկ անգամ արժանանալու Գյումրեցու հզոր ծափողջուններին, քանզի եթե նրանք մեր ցավը չհարգեցին, թող դավաճանությունը ստորաբար Նիկոլը հանձնել է փախեք, հողերը տվել է փախեք, հողերը ծախել է փախեք, այս բոլորը մեզ ավելի սիրելի դարձրեց մեր Նիկոլին, մեր վարչապետին, ավելի շատ հավատացինք նրան, նայեք, ժողովուրդը մի ղեկավար է ճանաչում, վարչապետ Նիկոլ Փաշինյան, վարչապետ Նիկոլ Փաշինյան, և սենզալովական տականքները ոչինչ չեն կարող անել մեր հզոր կամքի, մեր հզոր հավատամքի, մեր հզոր ուժի նկատմամբ, Վազգեն Մանուկյանը գրել է Գյումրի չընդունեցին հենց Պամպերսը շատ հոտա հոտերը, այդնական, դու ես, ուր տարան մի տարուց ավել չպահեցին, և դու իրավունք չունեք վերադարձի, աղբանոցը, քաղաքական աղբանոցը լեցուն է ձեր նման տականքներով, մենք հաղթել ենք, ես չեմ ասում, պատերազմում ենք հաղթել, ամենտեղ հաղթել ենք, որտեղ մեր կամքը քարից է, ամուր է, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, շնորհակալ ենք բոլորից, որ այստեղ հավաքվել են եւ մեկ ընտանիքի պես, մեկ մեծ ընտանիքի պես լուծում ենք մեր վաղվա օրվա հարցը։ Ով է Տերը մեր երկրի։ Ով է Տերը մեր երկրի։ Մենք ենք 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 Տերը մեր երկրի։ Սիրելի հայրենակիցներ, բազում հեռուստատեսություններով, որոնց 80%-ը պատկանում է նախկին իշխանություններին, այս ներկա նախկին բառը չեմ սիրում, բայց պարտավոր եմ ասելու, որտեղ այլ տարբերակ չկա։ Անընդհատ ցույց են տալիս, վարչապետը էս իջտեղ դղյակ առավ, ընդեղ ինքնաթիռ առավ, ընդեղ չգիտեմ ինչ առավ։ Եթե հենց այսօր Նիկոլ Փաշինյանը դուրս կա վարչապետի պաշտոնից, նա ունի իր 3 սենյականոց բնակարանը մասիվի, ուշադրություն դարձել եք, որ մինչև հիմա նրա ատամները դեռ փոխված չէ։ Հիմա եկեք հասկանանք, մենք պարտավոր ենք կանգնելու այդ անձնավորության կողքին։ Այսօր ինքը ուսը դրել է այս երկրի տակը մենակ տանում է, բառից բուն իմաստով եմ ասում, որովհետև ես նույնիսկ իշխանության շատերին չեմ ընդունում։ Դուք եք իշխանությունը, ժողովուրդը, և որևիցե մեկը չի կարող ձեզանից պահանջի հրաժարական։ Յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի վարչապետն է։ Եթե ուզում են երկիրը փոխվի, ուրեմն պետք է փոխեն մեր ուղեղները եւ գլուխները։ Այլապես ոչինչ չի ստացվելու։ Ինչ էին արել մեր զինվորները զոհված։ Նրանք մեզանից մեկն էին, ովքեր ուզում էին ապրել մեր համար։
ովքեր ինչ է ուզում են ժողովուրդը, ապրել խաղաղ, երջանիկ, անհոգ, բարեկիրթ երկրում, արդյոք թույլ տալիս են նրանք, որ մենք ապրենք։ Դարել ենք հոգեկան հիվանդներ ժողովուրդ ջան, առավոտից ինքում բռնաբարում են մեր ուղեղները։ Չի կարելի, ստերով լցնել, տարածել չի կարելի։ Նորից եմ կոչանում, թող կա ցանկացած մեկը նստի իմ հետ, երկխոսենք հենց Գյումրու հրապարակի սրտում հենց այստեղ։ Եվ ապացուցեն իրենց ասած Դավաճան բարի իմաստը եւ դավաճանություններն ապացուցեն։ Վազգենն ասում է 6 ծկեց կա, որի մեջ ունենց բան է գրված, որ դուք չգիտեք, արա եթե դու գիտես արի ասա, դուրս արի մատ ուղիղ եթերով ասա, գրեք, ապացուցեք, նորից եմ կրկնում, Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար արտոնյալ քաղաքական գործի չկա, նույնիսկ վարչապետը արտոնյալ չի։ Բայց չենք կարող մարդու ազնվությունը չհասկանանք։ Եթե մի մարդ գիտակցաբար մտնում է մի մեծ լուծի տակ, այսպես արհեստական սարկված պատրաստված պատերազմը վերցնում է իր վրա ու ասում է, որ ես եմ ամեն ինչի համար պատասխան տալու, առաջի պատասխանատվությունը ես եմ կրելու։ Հիմա մենք հայ ազգես, բա ուր է մեր նամուշն ու մեր թասիբը, որ չկանգնենք իրա կողքին։ Մշտապես ասել եմ, Հայաստանի Հանրապետության տարածքներում գտնվող գրեթե բոլոր ազատամարտիկների տները մտել եմ, 90-ականներին Արցախյան ազատարար մարտին մասնակցած տղեկի զոհվածների ընտանիքը մշտապես մտել եմ։ Եվ մտնելու եմ ցանկացած տուն, իմ կամքը ուժեղ է, երբեք ես ձեզ մենակ չեմ թողնելու, բոլորիդ հետ եմ ապրելու ես։ Հանուն Հայաստանի Հանրապետության պետականությանը, հանուն հայ զինվորին, հանուն նահատակված մեր հերոսներին, հանուն անհետ կորածներին և հանուն բոլորիդ։ Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ։ Սիրելի հայրենակիցներ, ամեն պահ, ամեն րոպե, իրական դավաճանությունները մեր աչքի առաջ տեղի է ունենում, բայց մենք կարծես թե ուշադրություն չենք դարձնում։ Ուրեմն Ռուսաստանի Չակերտավոր հայերի միության նախագահ, ես չգիտեմ որ հայերի միության նախագահ, Արա Աբրամյանը, առանց ամոթի Ռուսաստանի Դաշտության մայրաքաղաք Մոսկվայի հայկական դեսպանատան դիմաց Ոչ մի սանդրանք, հետ եք գալիս, հետ եք գալիս, ժողովուրդ ոչ մի սանդրանք խնդրում եմ, հետ եկեք, հետ եկեք իրանական մարմինները կզբաղվեն, ժողովուրդ հետ եք գալիս, հետ, ժողովուրդ հետ եք գալիս, Բոմժերի թող բռնեն։ Բռնեն դուրա խերքի բան։ Բռնեն թող են բոմժերի։ Սիրելի հայրենակիցներ, հետ եկեք, սադրանքների մի կտրվեք։ Թող բռնեն։ Արգյոն։ Ոչինչ, ոչինչ։ Արգյոն Ժողովուրդ հետ եք գալիս հրապարակ։ Լավ էր ես։ Հողը տվե խերգել է։ Ստերդին միլիցիեկն է բռնին տղա։ Բռնին տանեն, տեսին ով է խերգող է, բոմժ։ Արգյոն, գերավ իրանը, գերավ։ Շատ
Ակսեց տայ։ Սիրելի հայրենակիցներ, հետ եկեք, ամեն մարդ իրանց գործը գիտի, հետ եկեք, առանց սադրանքի հետ եկեք։ Գերովը թեգիրը։ Լավ է թեջ։ Ոչինչ, մեր հայերն են, ոչինչ։ Դու ինչ Խնդրում եմ ուշադրություն էսկոն դարձրեք։ Ռազմաճակատում յուրաքանչյուր հայի համար էինք պայքարում, որ նույնիսկ քթներից արում չկա։ Իսկ այսօր Հայաստանի Հանրապետությունում գտնվեցին մարդիկ, որոնք ամեն պահ սպասում են հայոց ժողովրդի մահը։ Նորից եմ կրկնում, Շիրակի մարզում, Հայաստանի Հանրապետությունում իմ համար սևեր եսակներ չկան։ Բոլորը մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են, բոլորը։ Ոչինչ, մենք կներենք իրանց արածի համար, մենք հասկանալով և ըմբռնում եմ մոտենում։ Չենք ներել, ներելու չէ, հավիս չկա, ներելու չէ։ Սիրելի հայրենակիցներ, իմ Գյումրի քաղաքացիական նախաձեռնությունը, խնդրում եմ ուշադիր լսեք, մոտեցեք, ժողովուրդ ջան, մոտեցեք, ոչինչ արտարոց տեղի չի ունեցել, մոտեցեք։ Այսօր Շիրակի մարզում, Գյումրի քաղաքում ինձ համար թշնամիներ չկան, ոչ էլ ոչ մեկիդ համար, թշնամիներ մենք չունենք։ Այս ամեն ինչ ինչ-որ տեղի է ունենում, սա, չգիտեմ, միգուցե խանդի, նախանձի, չգիտեմ, ամեն դեպքում այս ամեն ինչը հարթվելու է, այսպես չի մնալու, մենք սիրում ենք մեր հայրենակիցներին, մենք թշնամիներ չունենք։ Ես որպես իմ Գյումրի քաղաքացիական նախաձեռնության առաջնորդ խնդրում և հորդորում եմ բոլորիդ, սիրելի հայրենակիցներ, սա առաջի հանրահավաքն է, որ մենք իրականացնելիցինք, նախ ասեմ, որ բոլորս այսպես միասին, միասնական երթով քայլելու ենք հանրահավաքից հետո, անպայման, բոլորս միասին, քայլելու ենք այսպես հաղթանակի պողոտայով մինչև Լենինի հրապարակ և հետ ենք գալիս հրապարակում կավարտենք մեր երթը, բայց միջ այս ամեն ինչի ավարտը, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորից, շնորհակալություն հայտնեմ իմ լավ ընկեր Նելսոն Մկրտչյանից, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ լավ ընկեր Արտակ Մանուկյանից, բոլոր Հայաստանի Հանրապետության տարածքներից եկած ընկերներից և մեր Մոսկվայի լավ ընկեր, որը Մոսկվայում է, այստեղ չէ շուտով մեզ կմիանա, Դոնոս Հովանեսը, ով համացանցում տեսնում եք իրանական ծապերը Հովանեսին։ Սիրելի հայրենակիցներ, խոսքս կիսատ մնաց, որը սադրանքը տեղի ունեցավ, Արա Աբրամյանը ուրեմն Մոսկվայի հայկական ուրեմն դեսպանատան դիմաց ցույց է անում ընդդեմ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Լավ թողենք, վարչապետը չէր, հայ քաղաքացի էր, Հայաստանի բնակիչ էր, Հայաստանի Հանրապետության քաղաքացի էր։ Միթե դու այդ քայլը անելով չէիր մտածում, որ ադրբեջանցիները պիտի ծիծաղեին մեզ վրա, քեզ վրա առաջի հերթին, որ դու խայտարակ ես անում հայոց պետականությունը, խայտարակ ես արել մեր ամբողջ Հայաստանի Հանրապետությունը և հայ ազգը։ Միթե սա դավաճանություն չէ, մենք էլ ինչ դավաճանություն ենք սպասում։ Սիրելի հայրենակիցներ, այսպես բոլորս միասին պիտի լինենք համախմբված միշտ և այսուհետ մենք մարդու նման դուք իմ Գյումրի քաղաքացիական նախաձեռնության առաջնորդներ եք բոլորդ և մենք բոլորս պիտի կանգնենք մեկս մեկից թիկունքին այսպես ուսուսի տանք։ Ես նույնիսկ հայտարարում եմ բոլորիս, առաջինը ես, երբ պետքերիցը տանքցի, երբ ցանկանաք, հագնենք զինվորական համազգեստներ, գնանք մետր առ մետր փորենք, գտնենք մեր նահատակներին, գտնենք մեր անհետ կորածներին, գնանք գիշերու ցերեկ սոված նստենք միջև մեր վերջի երևարված զինվորին հետ վերադարձնենք։ Ոչ մի ծնող մենակ չեմ եք բոլորս սովածների կողքին ենք, վաղուց արդեն ձեր երեխաներն էլ ձերը չեն բոլորինս են։
Այո։ Դուք մենակ չեք, նրանք բոլորը մեր զավակներն են։ Եվ վերջի խոսքերը պիտի ասեմ եւ կխնդրեմ ես փոքր ճանապարհը այս պահին բացեք, որպեսզի մենք այս մի քանիսս առաջնորդենք ձեզ եւ մեր հետևից խնդրում եմ բոլորս երթով շարժվում ենք մեր այսպես սա այս երթը պիտի միասնական ամբողջ աշխարհը տեսնի սիրելի հայրենակիցներ։ Եվ վերջում պիտի ասեմ իմ սիրելի խոսքերը։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ իմ հայազգով, հպարտեմ որ հայ եմ, հպարտեմ որ գյումրեցի եմ։ Իսկ հիմա ասպես շարունակում ենք մենք հիմա, ես Նելսոնը և Արտակը կառաջնորդենք ձեզ, թև-թևի տված այսպես իրար թև ընգած, 10 հոգի ամեն շարասյունը 10 հոգով, այսպես մեր հետևից միասնական երթը, բայց միջև երթը քայլելը ես ուզում եմ ևս մեկ անգամ բռունցքներս բարձր հարգենք մեր զինվորների հիշատակը եւ ես երաժշտությունը լսենք միջև վերջ։
Վարչապետ։ Սիրելի հայրենակիցներ, մեկ բան լսեք, հիշում եք այս անձնավորությանը։ Չեք հիշում։ Այո, նա ուղղակի զինվորական համազգեստով չէ, բայց այսօր հատուկ եկել է Գյումրի, գյումրեցիների, շիրակցիների հետ հանդիպելու։ Ընդամենը 1 րոպե տրամադրենք եւ մեր գործողությունը շարունակենք։ Ողջույն իմ սիրելի Գյումրի։ Բոլորը հիշեցիք անդրադառնանք նորից այդ դեպիներին, ցավները տանեն։ Ես ծառայում եմ բանակին, ծառայելու եմ մինչև վերջ, մինչև հասնենք մեր մուրազին։ Մեկս մյուսի կողքին կանգնելով։ 87-րդ դիրքերում եմ ելել, ցեխերի ձների մեջ ցավը տանեմ։ Ու մի բան ասենք, ու մեր Նաիրա Զորաբյանը ինձ տվել է դատի ինչի համար։ Ասեմ իմանալ, ինքը չի պատկերացնում, որ մենք ինչեր ենք տեսել, մեր աշկերն ինչեր է տեսել պատերազմի ժամանակ։ Մեր ականջները մինչև հիմա մեր աղբերների ձենն է, որ հիմա իրանք մեր կողքը չեն։ Մենք այդպես վրդոված, այդպես անդրամատիր լացնելով կանգնած ենք, մեկս մյուսին ենք նայում, ուրախացել ենք, որ մեկս մյուսով նայում ենք իրար, որ սաղ ենք մնացել։ Ես խոնարհվում եմ Գյումրու ծնողների առաջ, մեր զինվոր աղբերների, ով էլ որ հիմա մեր կողքը չեն։ Խոնարհվում եմ իրան ծնողների, իրան շիրիմների առաջ։ Սիրելի Գյումրի, ես բոլորիդ սիրում եմ։ Ինչ կլիներ, այո, ինչ կլիներ, եթե հրադադար չլիներ։ Ես ու բոլոր մեր զինվորները այսօր մենք ստեղ չենք լինի ու կսքայինք անձգովի ամբողջ մեր զինվորների համար 30,000 զինվոր կես ժամվա մեջ չէր երիկելու իսկ նրանք ովքեր որ հրապարակում ջարդում են մեր զինվորի գույքը բայց ես չասեմ ջղայնացած ուր էիք եք ուր էիք դու եթե դուք այդքան եք ուր էիք դու Ցավները տանեմ, մեկը սենց մի հատ բան, իրանք պայքարում են յանում հայազգի համար ու հայազգի վիրավորելով ու իրանք կոչեր են անումով հայերից մեր կողքը չեն, իրանք ես ինչ մարդ են, դուք պայքարում եք ձեր համար, դուք Հայաստանի համար չեք պայքարում, դուք չեք պայքարում, այսօր Նաիրա Զորաբյանն ասում է մեր սպյուրկա հայրինն է վիրավորում, բայց մեր սպյուրքին և շնորհակալություն մեր ժողովրդին Եվրոպայի, որ այսօր հայազգի հայ զինվորի կողքը կանգնած են իրանք, Աստված բոլորին պահապան, շատ չեմ խոսած հավը տանեմ, դուխով պետի կողքնի կանգնելու լավը լինելու ժողովուրդ ջան, չեն հավը տանեմ ես, դուխով, Նիկոլ Վարչապետ, Նիկոլ Վարչապետ, Նիկոլ Վարչապետ, շնորհակալություն Ժողովուրդ ջան, իմ այստեղ խնդրում եմ մի հատ նեղ այսպես արանք բացեք դուրս գանք մենք ու առաջնորդենք ձեզ։ Պուշտից կրկում լուրես Խավատով սպասում որ կա կորոջնեմ ես կորոջնեմ ես բայրա Ay, stamba kuda. Thank you.
շապետինը կայվան։ Որ իրակոչ իրակ կայվի դաշի կողի քարալ կավեքի պախամական իրաստան է ոգալամ։ Դրոշկու ճան, համեն է նրա հավրի դարե սաղթի այրացը դարե սաղթի կենցի կամա։ Զգույշ է կարք չունեք, ստեղ թուն կլի։ Ճանայլը ստեղ աստիճաններ կա, թե չէ, ուզում ենք իմանալ։ Արգիշտիկ։ Մի քաշ երեխա։ Այլում ենք ու գնում ենք Մոնիկա։ Լավ է, թոսենք։ Արգիշտիկ բրները խուզերը։ Haytarak. Դրա գրող է գործին։ Նիկոլ Վարչապետ! Վարչապետ! Ay zimbor. Çogor çanarar. Արկիշ կարաս տենց հանգիստ դուք եկեք ես կնկարեմ։ Երեխու ձեռ բռնի։
Հարգիշտ, Մոնիկա։ Դպա լավը։ Այո, դպա լավը, լորեցիները ձեզ հետ են, գյումրեցիներ ջան, պարոն Փաշինյան ջան։ Պաշուրները ձեր հետ։ Ապրեք շատ։ Ազատ, անկախ, Հայաստան։ Puçik kornes. Puçik. Հիմա չէ։ Առանց հենի Հայաստան։ Առանց հենի Հայաստան։ Առանց հենի Սա գնում ենք մեքենայի մոտ մալես։ Չեն գնաք ռեստորան։ Հետո կետ։ Մամ, չեն գնաք ռեստորան։ Պիտի ասեմ, որ այսօր ոչ միայն Շիրակի մարզից, նաև Հայաստանի Հանրապետության տարբեր տարածքներից ներկա գտնվեցին մեր այսօրվա խաղաղ հանրահավաքին։ Ասեմ, որ մի փոքրիկ միջադեպ տեղի ունեցավ, սակայն ուշադրություն չենք դարձնում։ Ես ուղղակի ուզում եմ այս պահին հենց ուղիղ եթերով կոչ անել Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերին եւ քաղաքներին։ Այս բռունցքը ստեղծվեց, հիմքը դրվեց Գյումրի քաղաքի Շիրակի մարզից։ Ուզում եմ, որ լինի շարունակական, միահամուռ կերպով վաղը Գյումրին կմիանա Երևանին, մյուս օրը Աբովյանը կմիանա Երևանին, այն մյուս օրը Վանաձորին կմիանանք, այնպես որ բոլորս միասին ենք հասնելու մեր հաղթանակին։ Սիրում եմ ասել այս խոսքերը, այ տեսեք ինչքան գեղեցիկ է, երբ հայ ազգը, Հայաստանի Հանրապետությունը լինում է միասնական, քանզի ինչպես ասել են, ով հայ ժողովուրդ, քո հավաքական ուժը քո միասնության մեջ է։ Ինչը բրձավ։ Մենք ենք տերը մեր երկի, մենք ենք տերը մեր երկի, մենք ենք տերը մեր երկի, մենք ենք տերը մեր երկի։ Չի է նեքս նա։ Չգիտեմ, ինչի կան։ Չէ, դեռ չկա, ում են։ Ու եթե ինչ է։ Հա, չգիտեմ։ Բնա ինտերնետը ծածկում է։ Չէ։ Հա։ Քանի հոգատեն։ Լիք։ Ինչքան ասեմ, ամբողջ Հայաստան։ Ուղի հետ։ Առանց հնի Հայաստան, առանց հնի Հայաստան, առանց հնի Հայաստան։
Սիրելի բարեկամներ, ես ձեզ պիտի ներկայացնեմ մեր այսօրվա ուրեմն հանրահավաքի եւ երթի մասնակիցներին ինձանից հենց իմ կողքը գտնվում է մեր Արցախյան ազատարար պատերազմի մասնակիցներին, ովքեր եւ այն ժամանակ եւ այս 44 օրերի ընթացքում եղել է մեր երիտասարդ զինվորների կողքին։ Ինձանից Էլիաջ իմ լավ ընկերն է, Ազատան համայնքի իմ Գյումրի քաղաքացիական նախաձեռնության առաջնորդ Նելսոնը Մկրտչյան, մեր շատ սիրելի ընկեր, հայրենասեր, երկու անգամ ասեմ մեր Հայկ Ստեփանյան, Հայկ ջան, մեր ողջունները, մենք էլ ձեր համար գալու ենք, երբ պետք է Գյումրի կանգնելու է Երևանի կողքին եւ առհասարակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողքին։ Միայն ու միայն միասին ենք հաղթելու, մեր հաղթանակը կախված է, ինչպես եւ հեղափոխությունը կախված է եղել յուրաքանչյուրիցս եւ յուրաքանչյուրս պետք է տեր կանգնի իր կատարած հեղափոխությանը եւ պետք է հեղափոխությունը հասցնենք տրամաբանական ավարտին։ Դրա համար ամենակարևորը մեր միասնականությունն է, մեր ուժն է, որը պաշտպանելու է Հայաստանի Հանրապետության ժողովրդի յուրաքանչյուր քաղաքացու իրավունքը, յուրաքանչյուր քաղաքացու քվեն պետք է լինի քաղաքացունը, այլ ոչ թե նախնի թալանչիներինը։ Այս առումով մենք ձեզ միացել ենք եւ պատրաստականություն ենք հայտնում յուրաքանչյուր պահի գալ Գյումրի, գնալ Վանաձոր, գնալ Նոյեմբերյան, Մեղրի եւ այլն բոլոր մարզերով եւ քաղաքներով մենք Հայաստանի Հանրապետության Եվ ինձանից սաղթով գտնվում է մեր շատ սիրելի լավ ընկեր, մեր Սուրենը Արագածավան համայնքից, Արագածոտնի մարզից, հայրենասեր, ազգին նվիրյալ եւ Արագածավանի ուրեմն քաղաքացիական նախաձեռնության առաջնորդը։ Խնդրեմ Սուրեն ջան, քո խոսքերը։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, մենք կանգնած ենք ձեր կողքին, սիրելի գյումրեցիներ, սիրելի բոլոր Թուրքիահայեր, բոլորիդ ողջունում ենք, կանգնած ենք միշտ ամեն ինչով կանգնած ենք մեր երկրի կողքին, աշխատելու ենք, որ ամեն ինչ լրիվ նորմալ է լինելու։ Մենք մեր խմբով մասնակցելու ենք բոլոր մարզերում, քայլելու ենք, ժողովրդի հետ խոսելու ենք, հասկանալու ենք ժողովրդի ինչ խնդիր ունի, ինչ են արել, ինչ են ծախել, հին թալանչիները, կոպեկ առ կոպեկ հետ են բերելու։ Ինչ տարել են, մեր խմբով շրջապատով մեր կոպեկ առ կոպեկ հետ են բերելու։ John, marcha bey. ոստիկանության մեքենային կողքին։ Ափսոս հնարավոր չէ մեր հյուրերը այնտեղ ժողովրդի մեջ կորել են, այսպես ասած, բայց եւ այնպես հանրապետության տարբեր տարածքներից մեր հյուրերը շատ են, որի համար ես իմ հպարտությունն եմ հայտնում, այսպես պիտի լինենք միասնական։ Առանց հնի Հայաստան! Առանց հնի Հայաստան! Առանց հնի Հայաստան! Հայաստանը չի կարող առանց Նիկոլի։ Այո։ Ուրեմն սիրելի հայրենակիցներ, մենք մարտ ամսին ունենք մեծ մարտահրավեր, քանի որ գիտենք 100-ամյակն է ուրեմն Հին Հայաստանի, մեր Ղարսի հողերի 100-ամյա պայմանագիրն է, բայց ես ասեմ Հայաստանի Հանրապետությունը այս հարցում հաղթանակած պիտի դուրս գա եւ վստահ եմ նույնիսկ որ 2022 թվականին մենք ապրելու ենք այսպես հրաշալի երկրում, հրաշալի Հայաստանում, որտեղ արդեն մարդկանց սառնարանները բացելիս դու չես տեսնելու դատարկություն։ Ցավոք այսօր այդպես է։ Ավելի լավ է սոված մնանք, քան թե ուտենք ինչ պատահի։ Սա մեկ ընդմիշտ բոլորս իմանան, եթե նույնիսկ պետք լինի 1 տարի առանց գազի կապրենք, եթե նույնիսկ պետք լինի առանց հոսանքի կապրենք,
բայց մեր երկիրը երբեք չունենք տալու ոչ մեկին։ Մենք հաղթելու ենք բոլորս միասին։ Այ Ադի դիմացը սա այդպես շատ չփագեն, դրոշները մենակ, մնացածը թողաճուց ակաշ։ Դու ստեղից հեռում են, թվով հետ շատ դողով։ Միացում! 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 Կանգնած միշտ ցանկանում եմ բոլորին այսպիսի մարդկանց կողքին կանգնեն եւ կառուցենք մեր երկիրը։ Մենք պարտավոր ենք Սուրեն ջան, դու էլ ես հայրենասեր։ Ես ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում այս պատրիոտիզմը մի քիչ ավելի շատ զարգանա, որովհետև մենք ունենք իրոք շատ հայրենասերներ, որոնց ժամանակին խեղդել են, չեն թողել, որ զարգանան, աճեն, բարգավաճեն, դրա համար այսօր պետք է մենք բոլորս հավաքվենք միասին։ Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Ալես էլ առաջ ինքի կամ հետ ենք։ Առաջ Փալասիների Հայաստան! Առաջ Փալասիների Հայաստան! Ժողովուրդ միացեք, ժողովուրդ! Միացեք! Միացեք! Միացում, միացում! Միացում! Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Ես նույնիսկ սկսեմ, որ պարտվեք ու նկարի։ Այո! Արտակ Նիկոլի, թեգև, աղպես նկարեք, առաջին բնավ ծարեք։ Աննա, շատ է դեպորդում ես իրենց պատգաղում։ Առաջի պատասխան է թող։ Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Արմինե։ Քրեստի չկակ, առաջ։ Հարկ զինվորներին! Հարկ զինվորներին! Հարկ զինվորներին! Հարկ զինվորներին! Չեն կարա առաջին ենք։ Հանի, պետք է Ուրա մերա պակա քաղաքապետը։ Իրա վրա պաշտ, հետևորդներ չան։ Ես ուզում եմ կոչ անել բոլոր մեր գերեվարված մնացած մի րոպե 54 գերեվարվածների Շիրակի մարզի, իհարկե ասեմ, որ շատ են, բայց քանի որ այդ 62 մեր հերոսները խաղաղ պայմաններում այսպես հանձնվեցին ադրբեջանցիներին, ես կոչ եմ անում բոլոր ծնողներին, բոլոր հարազատներին, մեր գերեվարված հերոսների, տղաների, բոլորը անխտիր վերադառնալու են անփորձանք, ողջ եւ առողջ, եւ մենք այդ հաղթանակը երբ որ վերջի զինվորը կվերադառնա, ուրեմն կգտնվի գերեվարությունից, այն ժամանակ մենք ազգովի պիտի կանգնենք, ուրախանանք եւ հպարտանանք, որ մեր բոլոր հերոսները մեր կողքին են ապրում։ Ամեն։ Ազատ անկախ Հայաստան! Ազատ անկախ Հայաստան! Ազատ անկախ Հայաստան! Առանց իրերի! Ազատ անկախ Հայաստան! Հայաստան առանց փալասիների! Ասեն յանց շատ պահի։ Ասեք դեմոր։ Ես մի պահի։ Դե գնանք կոմ։ Հայկի պահի։ Հայկերի։ Ամեն դե բոլորն են։
Ժողովուրդ ջան, միացեք մեզից։ Ես հրազդանից եմ եկել Գյումրի, ժողովուրդ, արեք միացեք, ձեր Գյումրին է, մերն է։ Մենք էլ Սպիտակից ենք եկել։ Պայքարենք։ Միացեք։ Գնում ենք դեպի Դբալավը։ Գնում ենք դեպի Դբալավը։ Տենում եք ոնց տարա Դբալավը։ Մենակ դուք չէ, մենք Մենք ենք Սպիտակից։ Այո, ամեն սպիտակցիները, որ այսօր այստեղ են, փոխորդ սպասում։ Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Դեսար գիշտ են գումնա։ Մորս հետ են իրանք։ Ստեղ է։ Ես ասպետակում։ Հեն։ Я ты там парно тайкам, ну кино слабо. Поцал парно. Что говори ком. Да. Тихо, հեն։ Dining fight, չէ։ որ վերադարձանցյալին չի լինելու եւ ցանկացած պարագայում հայ ժողովուրդը պաշտպանելու իր կողմից իրականացված հեղափոխությունը Հեղափոխության պահապանների նախաձեռնության անունից ուզում եմ եւս մեկ անգամ վերահաստատել, որ մենք որևէ պարագայում թույլ չենք տալու նախկինի վերադարձ, դրա համար պատրաստ ենք ցանկացած գործողությունների եւ ուզում եմ ասել, որ հաջորդ շաբաթվանից մեծ սկսվող մարզային այցելությունները բերելու են մի իրավիճակի, որ հայ ժողովուրդը միասնական կանգնելու է եւ պաշտպանելու իր հեղափոխությունը։ Ես ուզում եմ դիմել այն քաղաքացիներին, ովքեր բազմաթիվ նամակներ են մեզ ուղարկում, մտահոգություններ են հայտնում, թե արդյոք ինչ կլինի, ոնց կլինի, սիրելի հայրենակիցներ, դուք տեսնում եք, որ յուրաքանչյուր մարզում, յուրաքանչյուր քաղաքում Հայաստանի Հանրապետության իշխանությունը իդեմս վարչապետ Նիկոլ Փաշինյանի ունի այս աջակցությունը եւ սա դեռ սկիզբն է։ Միացու! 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 Ինչ-որ մի վարկյան մտածեմ, որ կարանալու են հետքան, մտես բան չի կարանալու լինի, ով ինչ թալանել է, ով ինչ գողացել ես Հայաստանից, կոպեկ առ կոպեկ տեղն են բերանում։ Մենք մեր թիմակիցներով որոշել ենք, կազմակերպելու ենք բոլոր մարզերում, բոլոր համայնքներում, քայլելու ենք, քայլ երթ ենք կազմակերպելու, ինչքան թալանչիներ, գյուղապետեր, նախկին քաղաքապետեր, ով ինչ տարել են, կոպեկ առ կոպեկ, մետր, այդ հողերը, դպրոցի տարածքները, մանկապարտեզի տարածքները, բոլորը հետ են բերելու։ Մեր վարչապետի գլխավորությամբ կանգնելու ենք ժողովրդի կողքին, հետ ենք բերելու։ Սիրելի հայրենակիցներ, խոստանում եմ, ամեն ինչ լավ է լինելու։ Ողջունում եմ մեր ԱԾ-ի տնօրենին, բոլորը զբաղվեք, ողջունում եմ մեր ոստիկաններին, Գյումրիի ոստիկաններին, Արագածոտնի, բոլոր Հայաստանի ոստիկաններին, ոստիկանապետերին։ Կանգնեք ժողովրդի կողքին, ով ինչ ունի, ով ինչ խնդիր ունի, կանգնեք ժողովրդի կողքին, մենք կանգնած ենք մեր պետականության, մեր պետության կողքին։ Ամեն ինչ լավ է լինելու, վստահ եղեք։ Մեր թիմակիցներն են Հայկ Ստեփանյանը, մեր ամենամոտ
ընկերներից մեկն է։ Հայկերը։ Կանգնացենք։ Ասма երկու հայկի մեջտեղ են կանգնենք։ Հաջողություն կունենանք։ Շնորհակալ ենք բոլորից։ Մենք էլ սկրումների իսկի պարտիվոց եկան, ես լույս չգցեմ, մեռայք շատ իսկտ։ Ան, հենց մոտկանաս կասես լույս գցեմ, որ հայլեք։ Դե ամար դուրսակում Ոչ։ Փաշինյան դուխով, Փաշինյան դուխով, Փաշինյան դուխով, Փաշինյան դուխով, Փաշինյան դուխով, Փաշինյան վերստու։ Դասոտ պինուց շշկրե կարա։ Դասոտ պինուց շշկրե։ Կանեք։ Դասոտ պինուց շշկրե մեր բարությունը թլություն չամարեք։ Ձախով տարան դեպի Կիրովով իջնում ենք հրապարակ ու վերջացնում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Շիրակի մարզի մարզային ոստիկանությանը, ԱԱՑ-ին եւ բոլոր այն ուժային կառույցներին, ովքեր ամեն մի վայրկյան զգոն, ուրեմն տեր կանգնեցին ժողովրդին, քանի որ մենք միշտ անգամ ասել ենք, որ ուժային կառույցները պատկանում են ուժային կառույցները ուրեմն պատկանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Շնորհակալություն եմ հայտնում քաղաքապետարանի արտոնելու եւ օրինական ճանապարհով ուրեմն հարավար հեծակացնելու համար։ Այսպես սախով։ Առանց հավիշ Հայաստան, առանց հավիշ Հայաստան, առանց հավիշ Հայաստան։ Ուշացում տաչոտ պլիսին նեկեն բեսպրիցելի, չշշկրեք մեր բարությունը թուլություն չամարեք։ Ուշացում, սա ուշացում ձեզ, մեր բարությունը, մեր սերը, մեր դիրավիճակը թուլություն չամարեք։ Որևէ մեկին թույլ չեք տա մեր ընտրությունը, մեր գաղափարը, վախի մտնորդով, բեսպրիցելի մտնորդով գողանանել ձեզին։ Ուշացնում ենք, շատ բարի և կուլտուրական, ոնց ասես։ Թուխով։ Մնացածը թող մնալի։ Անընդհատ նար, իրանք առաջին են ոստի։ Օրիկ էլ արեք։ Դեմը մի քագեք, մեր դեմը մի քագեք։ Ան բաց է գելի։ Դու մեզ այդ բոլոր ժամանակներում քելել ես, բոլոր ժամանակներում քելել ես, շնորհակալ ենք քեզնից, աղբերս։ Ոստիկանը մերն է։ Օրիկ ետ ընկեք, կապս, ետ ընկեք, թող արջում ենք առաջ կան։ Եզի արդյոք, ազադանի Ես Աբրիկոյլյան ազադանցի։
Nelson Sura. Nicol, Varchape! Nicol, Varchape! Nicol, Varchape! Nicol, Varchape! Nicol, Varchape! Nicol, Varchape! Kaçtı Varchape? Evet, tamam. Abraya da oynar. Soll das sein? Was mit Nicol, Varchape! Nicol, Varchape! Nicol, Varchape! Nicol, Varchape! Nicol, Varchape! Ja, das ist nicht geil. Eigentlich nicht gezogen, aber ich bin nur Nicol Varchape. Mom? John. Ha, գնամ ենք։ Արտենի արեցի։ Всё, գնալու ենք։ Այս հաղթանակից հետո գնալու ենք։ Լասա, դե Մոնիկա ասա լսենք։ Միան ուշ է, արդեն հոգնել է երեխեք։ Մի պասեք։ Վազգեն, Ռամաջան! Վազգեն, Ռամաջան! Վազգեն, Ռամաջան! Վազգեն, Ռամաջան! Վազգեն, Ուրեմն ներկայացնում եմ հետևից ստատուս երկար բարգան, որոնք դե մեղա քիշունս բարձրացել են Հնդկաստանը։ Ներկայից ասեցին թե միսե քիշունը Սաղատելյան էրա վարջո։ Սաղատելյան էրա։ Արա վերջում եք խմի վարշը կտելիք։ Ու այդ կարգի իրան ես ոստիկանների հորդորով խիղճը ստանջեց ուղղակի ասի քննարկում մնա։ Հաշտերով թողեցին Չէ, ասեմ, ստե մի հատ հայդարկիր բաներ ալ, եթե մենք իրան չթողենք, պետք բառը չիրասելու, այսօ իրավ իշկեն ողջ չեք։ Բայց մենք մաշուկյան խլող չենք, ժամանակ գործած մենք իրան ցույց։ Արսիոն ջան, այդ հատի մագինդոջը մեր երկրաշարժին է, հատիս վդի հանել։ Nicol, Varchape! Nicol, Varchape! Nicol, Varchape! Nicol, Varchape! Nicol, Varchape! Nicol, Varchape! Nicol Varchape! Մի բա Սիմոն, դու մնա հետ նկարեմ քեզ։ Մի քիչ։ Խնդրեմ եմ։ Ապրես Մոնիկա։ Շնորհակալություն ասենք ոստիկաններին։
Hayla Şamil'e bak. Dahil kelme, անպայման dahil kelme, եթե դրա Sizlerle bir անգամ կավարտին կան։ Hayla Şamil'lik sağ maaşı gitmeyana. Artık daha doğru artık. Ari. Ab beroşe bağırsın bay. Ese vodene. Ese շուտով։ Բայց ամեն փորոշոն իրանք են։ Ես ձեր կուպուշ բալիկնա։ Այո։ Հա։ Մոնիկա։ Մոնիկա։ Լավ ասում։ Ինչ ես ասում Մոնիկա, ինչու ես եկել։ Մայրիկ հետ ինչու ես եկել։ Անուն արդարության։ Եկել եմ որ պայքարեմ Նիկոլ Վարչապետի։ Եկել է պայքարի Նիկոլ Վարչապետի համար։ Ահա։ Հարգիշտի, դու ինչու ես եկել։ Նիկոլ Վարչապետ։ Մասնակցելու համար։ Նիկոլ Վարչապետ։ Նիկոլ Վարչապետ։ Նիկոլ Վարչապետ։ Նիկոլ Վարչապետ։ Խանգնել են մամ։ Ուֆ։ Կարող են չարժել։ Մի րոպե։ Յասիկային ես։ Всё, շավները տան։ Շա։ Սլամ։ Ասեք միջև բարի։ Նիկոլ։ Facebook-ի Աննա Սահակյան Հարգիշտին հետ ընկավելի գնաց ընկում։ Ազատ անկախ Հայաստան! Ազատ անկախ Հայաստան! Ազատ անկախ Հայաստան! Ոստիկաններ, Կիրովի ճեմա փողոցով ենք մեկ իշտելու։ Այո, Ստեղից են իսպես ստեղ աչ տարվանք, մի տարտույթ եմով էր։ Հա։ Կամ լավ պյա գնացի տեղեք։ Կիրովով։ Հա, ասպես մի Կիրովով աչ։ Արեք այսպես ժողով ու չէ։ Վիդեոներն է առանձին ռեպորտաժ։ Վարչապետը մենք ենք! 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 Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Այսում ասում։ Ոյ Մոնիկա ջան, համբերի։ Քայմ։ Արի։ Երեխեն չմերսա, բարա։ Չէ։ Այնքան քայլեցինք, տակացանք։ Նիկոլ Վարչապետ! Լավ է։ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ! Նիկոլ Վարչապետ!
Տպա լավը։ Տպա լավը։ Եկեք գնանք սենց լորի, գալիս եք։ Բա մենք բոբլի գնանք լորի, բայ։ Տեպի լավ։ Լորվա վերջի տոշկերել տաշիրներ, միջև տաշիր գնանք։ Աշիր։ Բավո։ Ալկիշ քիչապի նկարում են դեմ։ Ալկիշ դեմ ստաց Դեչերները կհենք նրանը, մեր Անջան, պլիս մարդ է։ Ուրեմն քանի որ արդեն հրապարակ ենք մտնում, մի հատ միացել եք կա, եթե մի հատ մի բան ասեք։ Վարչապետ! Սիրո! Վարչապետ! Սիրո! Վարչապետ! Սիրո! Այսօր խաղաղ երթը հանրահավաքը մոտեցավ իր տրամաբանական ավարտին։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, նույնիսկ նրանց, ովքեր այստեղ չէին, բայց հոգով սրտով եթերը հետևում էին։ Ասեմ, որ հայի ոգին երբեք կոտրել չի լինի։ Մենք մենակ չենք, ամբողջ Հայաստանը մեր թիկունքին է։ Նորից եմ կրկնում, ով հայ ժողովուրդ, քո հավաքական ուժը քո միասնության մեջ է։ Այնպես որ մեկ Հայաստան, մեկ բռունց, մեկ պետականություն։ Մենք կհաղթենք, եթե լինենք միասին։ Հաղթել։ Այո, արդեն հաղթել։ Այո։ Ու հաղթել։ Ազատ, անկախ Հայաստան! Ազատ, անկախ Հայաստան! Ազատ, անկախ Հայաստան! Ազատ Մոնիկան։ Քաշվեց ա։ Մոնալա, դի։ Նա բենզին ոնց է դիքավի։ Վերջից չեմ տեսել, Մոսկվա է, չէ, հագել են, մի ամուսով հասցնի։ Ժողովուրդ ջան, մի հոպ եմ հատ ֆոտո։ Ալեք ջան, շնորհակալ եմ։ Վարչապետ, Սիրո! Վարչապետ! Միասին, բոլորս միասին։ Մի հատ լույս գցելի բալոց։ Լեցեք։ Լավ է։ Հայ զինվոր մի հատ բան կարգեք, հայ զինվոր։ Հայ զինվոր! Հայ զինվոր! Հայ զինվոր! Հայ զինվոր! Հայ զինվոր! Հայ զինվոր! Այո։ Yes։ Նիկոլ Վարչապետ։ Իրականությունը սա է։ Հաղթանակը մերն է! Հաղթանակը մերն է! Հաղթանակը մերն է! Հաղթանակը մերն է! Մերն է։ Ոստիկանը մերն է! Ոստիկանը մերն է! Ոստիկանը մերն է!
Մի հատ փորձը մեր համերից Հայ ջան կարող ես խոսել 6 հատվածին այմով Հեսա բարձրացնա Ազիչան ես եկոկոտ նադնս տես նգարելի ցավը Հա, նգարելի ադնս ցավը Ասպես նգարել Բացակ կտենց նկարել Անդո Вале тебя есть. Адрес ցավը Դրեք նկարել 98 4 Համիրով ես 8 Ժողով ճանեսին հարավս այս նկաներ ոնց կանում ես փոխել Արև չես մեզ փոխել Սիրելի ճանաչեք Սիրելի հայրենակիցներ Անջատում եմ Փողլը Ուսե վարել տեսի գալա Ասպասեք սաղ նկարում բացի ձան Հրաբարական